Հայաստանի երեխաներ, գնահատեք ձեր ունեցածը։ Այստեղ մարդիկ սոված են։ Սիրելիներ, երևի հիշում եք, որ մայիս ամսին գնացել ենք Ուգանդայի Կամպալա մայրաքաղաք եւ այստեղ աղքատների թաղամաս է, որ երեխաները սոված են, օրը մեկ անգամ կարող է հաց ուտեն, կարող է ընդհանրապես սոված քնեն, շատ կարիքը կա եւ ընդամենը հաց էին կտրտած բաժանում կարիքը իմանալու համար, թե ինչ կարիք կա այնտեղ։ Հիմա գումար ենք ուղարկել եւ հերթական անգամ 120,000 դրամ այս անգամ ուղարկել ենք, ստացել են գումարը ուգանդական շիլինգով եւ հիմա նրանք կերակրում են երեխաներին իրենց ավանդական կերակուրով բրինձը եւ միս, էփած իրար հետ համեմունքներով իրենց ավանդական ազգային կերակուրն է։ Տեսեք, թե երեխաները ինչպես են հերթ կանգնել։ Այդ նույն աղքատ թաղամասն է, որը մոտավորապես Շենգավիթի վարչական տարածքի չափ մեծ տարածք է ու ամբողջ այս աղքատ տներն են, աղքատ թաղամասերն են եւ հազարավոր սոված երեխաներ կան այնտեղ։ Երբեմն մեզ քննադատում են, ասում են ինչու եք Հայաստանի սոված երեխաներին չեք կերակրում։ Ժողովուրդ ջան, Հայաստանում նման մասշտաբի աղքատություն այսքան շատ եւ այսքան ծայրահեղ չեք տեսնի։ Մենք Հայաստանում կարիքավոր ընտանիքների համար գթության ծառայություն ունենք, իրենց օգնում ենք, դա սրա հետ կապ չունի, իսկ սա մի բան է, որ Աստված է դրել մեր սրտի մեջ, որ սոված մարդկանց, ովքեր սոված են, կրթություն չունեն, ընդհանրապես հույս էլ չունեն, որ հետագայում ինչ-որ բան կփոխվի իրենց կյանքում, տալ հույս, տալ կերակուր եւ տալ հոգեվոր սնունդ, տալ Քրիստոս, նրանց փոխանցել աստվածաշնչյան ճշմարտություններ, որ նրանք կարողանան Աստծո սերը տեսնել եւ Աստծո սերը ճաշակել։ Նայեք, թե ինչպես են հերթ կանգնած, տենց իրար հրմշտելով անհամբեր սպասում, թե երբ է իրենց միաման կերակուրը հասնելու։ Հայաստանում կարծում եմ ամենաաղքատ ընտանիքին էլ մի կտոր կտրած հաց իրենց երեխային տաս, դժվար թե նա դրա կարիք ունենա, դժվար թե վերցնի դա։ Իսկ այստեղ կարիքը շատ է, Ուգանդայում իրականում կարիքը շատ է։ Հիմա կտեսնեք, թե ինչպես երեխաները, երբ որ այդ կաթսան վերջանում է, փլավով կաթսան վերջանում է, ինչպես են ագահաբար հարձակվում այդ կաթսայի վրա եւ ուզում են տակի կպած այդ փլավի հատիկները քերել։ Քիչ հետո դա կտեսնեք։ Հիմա էս պահն է, նայեք, վերջացել է, վերջի ափսենա մեր ծառայողը աղոթքի տան եկեղեցու Ուգանդայի ծառայողը Ագնեսան տալիս եւ ինչպես են քերում այդ կաթսան։ Նայ, ձեռքերով ուզում են վերջի հատիկները վերցնել ուտել, որտեղ իրանց չի հասել։ Այս երեխաներին այդ ափսե փլավից չի հասել, որտեղ շատ են երեխաները եւ փլավն էլ սահմանափակ էր։ Աստված օրհնի ձեզ, շարունակեք ֆինանսավորել ձեր օրհնությունը, ձեր աղոթքը ուղարկել, եթե Տերը ձեր սրտի մեջ կդնի։ Մեր հաշիվները հիմա գրված են, այդ հաշիվներով կարող եք ուղարկել, որ նորից կարողանանք կերակրել այս երեխաներին։ Աստված թող օրհնի ձեր ցանած սերմը եւ Տերը թող շատացնի եւ զորացնի։ Հիսուսի անունով օրհնում եմ ձեզ։ Հիշեցնեմ, որ այս ծառայությունը իրականացնում է աղոթքի տուն եկեղեցին Ուգանդայում։ Աստված օրհնի ձեզ։ Եվ մենք Ուգանդայում ունենք աղոթքի տուն եկեղեցի, որի ծառայությունները շարունակում է։ Nada más cuerpo en animal,